Garni Kristallayn Hamovjur Patmakan Aghpyurits Panchabanyan Alen Simonyan 10 yıl ahır datakan haytsere nerkayasrel taber anzansem yev orere sir telegramen ejum grarum er arel arayn vor 2016 թվականից սկսած ինտենսիվ շրջանակներ իր անձի եւ անվտանգության դեմ քայլեր են անում, հիմա որտեղ է ինքը եւ որտեղ են այդ շրջանակի ներկայացուցիչները ծակելում, նշանակում է մրմուրը տեղ է հասել, հարվածը նպատակակետին, թուլացեք ու հաջողի ստացեք, ամեն ինչ դեռ նոր է սկսվում, խնդրեմ իր այս ընդառաջությունը ասո ձեր կարծիքը։ Ես ճիշտ ասած Ալեն Սիմոնյանի հայտարարությունները, որոնք միշտ առանձնացել են արտակարգ ցինիզմով, լեկտիությունով եւ բառապաշարը, որը պարտադիր պետք ունենա քրեական հետապնդման ուրեմն էլեմենտներ, ու չեմ զարմանում, ինձ համար ճիշտ ասած ես չեմ լսում արդեն իրան, որովհետեւ այնքան զզվելի է, այնքան տհաճ է, այնքան ողորմելի է այս անձնավորությունը, որ իրան լսելը նշանակում է նստես ու գլուխդից ու տեղը ցավացնես։ Այս մարդը ինք առանձնահատուկ հաճույք է ստանում անել վատություն պետականությանը, անել վատություն մարդկանց, որոնցից թույլ է, որոնցից վախում է, որոնք իրանից ուժեղ, գրագետ և ավելի բարոյապես երևացող և բարոյապես ավելի լավն են և ավելի ճշմարիտ են։ Բոլոր նրանք, ովքեր իրանից գոնե մի քիչ ավելի լավն են, դառնում են իր թիրախը, իր անձնական թշնամին։ Ինքը ուղարկի մի անձնավորություն է, որը ես չգիտեմ, որը զուրկա ցանկացած մարդկային բարոյականությունից։ Եվ նման ցինիկ հայտարարություններ, ես չգիտեմ, իրանով պիտի շտվանից և ազեն զբաղվեր, և ոստիկանությունը զբաղվեր, և քչականը զբաղվեր, որտեվ նույնիսկ ազգային ժողովի ամբիոններից ինքը շատ դեպքերում հայտարարություններ է արել, որոնք նույնպես իմիջ այլոց բռնության կոչերի շրջանակներում կարա բավական լուրջ ուրեմն հետևանքներ ունենար, բայց տեսնում ենք։ Շնորհակալություն։